Բարի երեկո ժողովուրդ ջան։ Նայում եմ մի քանի նյութեր, երեք առաջի օրը այսօր ու էլի զարմանք եմ ապրում։ Զարմանք եմ ապրում ինչի, որ անգամ ռուսները, անգամ են յառի հայրենասեր ռուսները, արդեն բաց խոսում են իրանց պետության իսկության մասին։ Արա այս յանկրողները թաթերի չեն գալիս։ Այս յանկրողները նու ոչ մի ձևի չեն կարողանում գոնե մի փոքր հայ դառնան, մի փոքր։ Եկեք լսենք, կարկառուն դեմք, որը միշտ զորացիու եւ այլն։ Եկեք լսենք ինչ է ասում։ Екатерина Гордон. Монолог разочаровавшейся россиянки. Мы живем в стране, где мы очень давно не выбираем власть. Мы не выбирали тех, кто руководит страной, потому что они убили институт выборов, и он очень давно не работает. Мы живем в стране, где очень давно нет новостей. Есть пропаганда и фейк, который продюсируется на телеканалах исключительно с той целью, чтобы у нас возникала иллюзия, что мы в курсе того, что происходит. И исключительно с той целью, чтобы мы были управляемы. Мы живем в стране, где очень давно ни у кого нет никаких социальных гарантий. В стране обманутых стариков, в стране с лопнувшим пенсионным фондом, в стране, где нет гарантий у наших детей, никаких. Ни гарантии на бесплатное образование, ни гарантии здравоохранения. Мы живем в стране, которую не знаем, потому что это совсем не то, что мы о ней думали или нам хотелось думать. Мы живем в стране, где нам не принадлежит ничего, где женщину с 2 маленькими детьми сажают за сворованную ей гречку в магазине, где на наших глазах воруют миллиарды и миллиарды, и об этом даже делают журналистские расследования. Конечно, не на федеральных каналах, но никто из них не сел. Мы живем в аду, в бреду, и с каждым днем все становится только хуже. И наша с вами вина тоже есть, потому что мы привыкли бояться, мы привыкли завидовать, мы привыкли лениться, и мы привыкли ждать подачки от некого царя, что вот рядом с ним все воруют, а он на самом деле нормальный. Он вот сейчас поборется с англосаксами, с масонами, с Медведевым. Вот сейчас поборется и нам поможет. Нам хотелось так думать. Есть ли у нас повод так думать? У нас больше нет ни одного повода для самообмана. У нас с вами больше нет ни одного дня на жизнь в этом бреду и тумане. Բոլորս էլ հասկանում ենք, որ ինքը ավելի նոր բաներ չի կարող խոսալ։ Բա որ հանկարծ այդ խոսքի ազատությունը լիներ Մոսկվայում, Ռուսաստանում, դուք գոնե պատկերացնում եք այդ ժողովրդը ինչ էր ասելու։ Չեք պատկերացնում։ Չեք պատկերացնում։ Թե ինչ կախաղան էին հանելու Պուտլերին։ Երկիր այդպես չոքացնելու վարի տալու համար, որի տակ սրանք եկան, որ պետք է մեզ մցնեն։ Ու պարադոքսը նորից ասում եմ նայա, որ արդ երկրներում վերընկած, այդ նույն Եվրոպաներում, Ամերիկաներում քարշ եկող բոմբժերը, յանկրող, որ ասում են առանց ռուսին չեք անելու, ֆլան ֆստան, թրքահապատակ եք դուք։ Ինչ աստիճանի մարդ պետք է ապուշ լինի, որ նստի նման պետություններում, Հայաստանն էլ փորձի մտցնի ռսի տակ։ Հասկանալով, գիտակցելով, թե Գարեգին բն Իրանից ինչա ներկայացնում։ Սենց զոմբի նման աշկերը փագի ու ասի, ձեր չտակ ինքը սուրբ է։ Չէ դուք լրիվ կատացրած եք, կատացրած։ Հիշեցման կարգով մի հատ լսենք։ Երբ որ մենք եկեղեցուն առավելություն ենք տալի, ասում ենք, այս մի տնտեսվարող սուբյեկտը կարող է հարկ չտալ, հարց է ցակում։ Մոմի վաճառքի նկատմամբ խնդիր չկա, չնայած այստեղ բարոյական խնդիր կա։ Մարդը մտավ եկեղեցի, պետք է մոմ կարողանա վառել, իսկ փորձեք մի հատ մոմ չգնել, ձեզ քանեն եկեղեցուց։ Կլինում է ես տեսել եմ Սուրբ Սարգիս եկեղեցու։ Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետը հոգնել է իրեն վերագրվող աթեիստ որակումից ու իր բացախոսությանը միտված տարատեսակ մեղադրանքներից։ Հրանտ Բագրատյանն այն համոզմանն է, որ տնտեսությանն ու բյուջեին մեծ հարված հասցնող օրինագծի թերությունների մատնանշումը խոտոր ճանապարհից եկեղեցուն հնարավորինս զերծ պահելու ազնիվ նպատակն ամենևին կապ չունեն այս կամ այն անհատի կրոնական հայացքների հետ։ Երբ որ եկեղեցին չափից դուրս է գալիս, ավերիչ է դառնում։
Մենք մի քանի անգամ տեսել ենք, թե ինչպես է հայ առաքելական եկեղեցին ավերում պետությունը։ Վաղ միջնադարում կուտակման նորման 2-3% էր։ Եթե 7% տալիս էին եկեղեցուն, փող չէր մնում, որպեսզի վերարտադրության, ընդլայնված վերարտադրության համար փող չէր մնում։ Իրար հետևից երկրների զարգացումը կանգնում է։ Դրա համար քրիստոնեություն ընդունելուց հետո վաղ միջնադարը մթության տարի է, մոտ 500-ից մինչև 1000 տարի, մինչև վերածնունդ։ Մեր զրուցակցի վստահեցմամբ համայնքային բյուջե գումարներ չեն ուղղվում։ Ուշագրավ են նաև տնտեսական խտրականության մասին տնտեսագետի դիտարկումները։ Բանը գնացել է հասել ազգային ժողովում քննարկում են ռեստորաններ, սաունաներ կամ հարսանյաց բաներ, պարագաներ վաճառող խանութներ եւ այլն կոմերցիալ այսօր մեր եկեղեցին գործանել ունի։ Սա դեռ 20 տարի է, եւս այսպեսի 30 տարի եկեղեցին աստիճանաբար դառնում է ամենախոշոր ու ամենաանարդյունավետ օլիգարխը։ Նրանք ոչ բիզնեսից են հասկանում բիզնեսի վերջո մասնագիտություն է եւ ոչ էլ այնտեղ սեփականատեր կա։ Ամեն մի կաթողիկոս մտածում է, որ հերթականը կգա նախորդի համար պատասխանատվություն չկրելով։ Այո, հենց այդպես էլ կա։ Ոչ մեկ պատասխանատվություն չի կրում են նախորդի համար։ Ոչ մեկ մի հատ աուդիտ չի անում, տեսնի գանձերը տեղում են թե ոչ։ Իրավունք չկա։ Պատասխանատվություն չկա, ոչ մի բան չկա, անտերը դու սենց։ Ու դառնում է եկեղեցին մի հատ ուժ, որ կարա դնի պետությունս ներսից քանդի։ Միլիարդները բորի տակ դրած։ Սա անընդունելի է։ Սրա հարցերը պետք է լուծվի։ Ես ասում եմ անհամբեր սպասում եմ իմ ղեկավարության գործողություններին, անհամբեր։ Ու նորից վերադառնամ պարադոքսին։ Որ այն մարդիկ, ովքեր այսպես խոսում էին եկեղեցու մասին, հիմա եկեղեցու կողքը կանգնած են։ Գարեգին B են սատարում։ Այս է պարադոքսը։ Որ քաչ գիտակցում եք, ինչ է Իրանից ներկայացնում B Գարեգինը, իր դեպքում ինքը B Գարեգին է։ Քաչ գիտակցում եք։ Անկամ եղբոր փաստաթղթերը, որ ջրի երես հելավ, KGB-ի շեստյորք են։ Չի ազդում։ Ուզեմ ասեմ, որ այն որ ասում եք զոմբի, դուք երևի հայելու դեմ եք կանգնում, նոր մեզ ասում զոմբի։ Ու որ տեսնում եմ նման մեկնաբանություններ, նման խոսակցություններ տանող մարդիկ, որոնք կանգնած են հենց հիմա Կտրիչ Ներսիսյանի թիկունքին, հարց է ծագում։ Կարող է փայատեր եք դառել, դրա համար եք նկապողվել, Ռիտարիչսկի հարց է, էլի։ Ամերիկայի յորշիկներ, աղջի։ Ես չգիտեի, որ դու իմ ֆանատն ես։ Աղջի, սա վեջդ իմ նկարներն ա, տանաշեն։ Աղջի, մի քիչ համեստություն արա, էլի, թե չարդե մոտս կասկածանքները, որ դու լեսբի ես։ Հա, որ ասենք մոտդ ինչ որ շեղումներ կա, էլի։ Ես չգիտեմ ով է քեզ կուտտվի, որ դու կարաս ինձ դատի տաս։ Ուրեմն լսի, դատի տալու համար պետք է հիմքեր ունենաս, ջոգում ես։ Միակ հիմքը, որ դու ունես, որ դու քո անունը պրիզնատ ես գալի, աղջի, որ դու յորշիկ ես։ Հա, իմիջալոց այսօրվանից կնքում եմ քեզ մանդալոշկա։ Հա, յորշիկ արդեն մի քիչ շատ է քո համար։ Մանդալոշկա։ Ջոգիր։ Սպասում եմ արձագանքիդ, որովհետև ոնց հասկացա դու քո անունները լավ էլ տեղը բերում ես։ Հաստես ես փնտրում։ Չլուր։ Ու քո նմանները են շլվար էլի, ճակերտավոր, շլվար կրողները, դոգի նկարների հետևը բուքսիր տվողները։ Իրանք էլ են հաստես փնտրում։ Դավթարները թանեք հաստես ասում եմ։ Բերի աղջի։ Ուլիցը խզոց դոմ բզոց։ Աղջի լսի։ Եթե ինչ որ մեկը քեզ կուտա տվե, ոչ թե կարա ինձ դատի տա։ Ունի էլ այդ հիմքերը, այդ շանսերը։ Քո շահերը պաշտպանի, այդ դեբիլ։ Ուրեմն փողերը տա ուզում ուտի։ Այդքան բան։ Էդ էլ տենց։ Լսել եմ դոգին պաշտում ես։ Իմ գործը չի։ Կարաս նասկիներն էլ թրջես մի հատ քամես բերնիդ մեջ։ Ինչ չի ուզում դա։ Բայց այս սուտի դոգ պաշտող, դոգի մասին ամեն ինչ իմացող, ու всё равно պաշտող, բախի անգիր չես անում իրա վիդեոները, բամտի մի հատ լսի տես ռուսամետներին ինչ օրնակցում, ոնց է մեջները դնում։ Չքան համբալ վիճակա քո մոտ աղջի։ Ոբշեմ փաստաբանի կարիք կունենաս զանգի։ Կպաշտպանենք քո շահերը, կպաշտպանենք։